Ընդդիմությունն այսօր վաղ առավոտից անհնազանդության ակցիաներ է իրականացնում։ Առավոտից բազմաթիվ փողոցներ ու մայրուղիներ փակ են։ 3 տեղի էր ունեցել ընդդիմության երթը, որին հաջորդել էր հանրահավաքը։ Երթին ընտանիքի հետ մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Սիրուշոն թերևս կարգավիճակի ձեռնելով ներկա չէր հանրահավաքին, չնայած դրան նա տեսանյութ էր հրապարակել երթից և գրել է. «Վեր կեր մի մհեր իր դարավոր քնից, զարթնիր լաո»։ Հիշեցնենք, որ Սիրուշոն և Լևոն Քոչարյանը շուտով դուստր են ունենալու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։